Հարգելի ծնող, ուզում եք նկարեք ընթացքում։ Մարտա մի օքի վերցին գարա։ Մեկը մեկի դեմա։
Hey!
Stegalera! Դու վատես խաղում միացես խփում, արա։ Ես կարծում կտամ ոտերը կփշփի, արա։ Նորմալ ֆուտբոլ խաղալ է, սա ռադ եմ անել։ Գնա։ Simonian, ուղեղը ծարդում բայի տղա ջան։
Thank you.
բանկվիճը բաժան է։ Աշ, մի քիչ որակով արեք այդ ամեն ինչը։ Ja, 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 ja
Աստղա արա։ Բաշը սկտուզ ելի արաջը։ Բաշը, բաշը, շոտ։ Давай, чак!
հիշում, բրավո, ոչինչ, այս լավը դու։ Good job.
Ասա պաշտպանների։ Ich hab's.
Thank you.
գնդակի դեմ հաշ։ Zangem. Good night.
Ar ôl dod o'r sefydliad. Ar ôl dod o'r sefydliad.
ասում։ Հա բջո։ Էսա դու ես գալու ես կո։ Ահա, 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 ահա,
մնացեք մի հատ, արա։ Thank you.